կինը, այն սկիզբն է եւ գեղեցկությունը եւ սերը, որից մենք սովորում ենք, որից մենք կյանք ենք առնում, հիմքն է ամեն ինչի, երևի այսպես կարելի է նկարագրել։ Դժվար է ասել ինչ է կինը, կարծես ինչ որ ուրիշ բանի մասին ես խոսում, այնինչ հենց ինքդ քո մասին կամ ինքդ քեզ ես նկարագրում, կամ քո պատկերացումն ես պատմում, ինքդ ամփոփելով հավանաբար կին ասվածը որպես դու, հա, այո, կինը սկիզբ է ամեն ինչի, եւ այս վերջի շրջանում այնքան հետաքրքիր է, մի նկար էի ստեղծել կնոջ կերպարով, բայց նկարի անունն էր Հայ հանճարի գաղտնիքը, որտեվ ինքս գտնում եմ, որ բոլոր այն հանճարեղ մարդիկ, ովքեր այս աշխարհում եղել են, կան եւ լինելու են դեռ, նրանք հենց կնոջ շնորհիվ են առաջինը կյանք առնում, հետագայում ստանում շրջապատի նկատմամբ իրենց վերաբերմունքը, եւ այնուհետ կարողանում են արտացոլել, այսինքն իրենց հանճարեղ տաղանդները կամ իրենց տաղանդավոր տեսակը տալ աշխարհին, մարդկությանը։ Եվ այս ամեն ինչի մեջ, այո, կնոջ գաղտնիքն է, այն գաղտնիքն է, որ կինը կարծես իր հեզ, լուր, խոհեմ ներքին տեսակով կարողանում է տալ աշխարհին, կարողանում է սերունդ վերել, այսինքն ինչ առավել բան կարելի է մտածել կամ հնարել կամ ինչի անունը կարելի է դնել հրաշք, եթե ոչ կնոջ։ Աշխարհում շատ բաների ենք բախվում, աշխարհում շատ երկրներ ենք տեսնում, շատ մշակույթների պատմության հետ ենք ծանոթանում, և երբ մեծանում ենք և ավելի խոհեմ ենք դառնում, հասկանում ենք, որ հենց կնոջ բնույթն է անգամ, որ տղամարդուն տալիս է այդքան ուժ, զորություն և առնականություն, հասկանում ենք նաև, որ կնոջ գեղեցկությունն է, որ տանում է կործանման, և այստեղ ոչ միայն կին տղամարդ հարաբերության մասին է խոսքը, այլ նաև այն հզոր էներգետիկայի, որ կարծես դրթող ուժ է հանդիսանում ավերջ ապացուցելու, հասնելու, ձգտելու, հաղթելու, տիրանալու, և իմ համար օրինակ շատ հետաքրքիր էր միշտ ուսումնասիրել և հասկանալ, թե ինչ դեր է ունեցել կինը հայկական իրականության մեջ, ինչ է եղել հայ կնոջ դերը։ Ասեմ, որ մենք անգամ վաղ շրջանում մինչ քրիստոնեություն ունեցել ենք աստվածուհիներ, և այդ աստվածուհիները եղել են ոչ միայն սիրո, այլ նաև եղել են պատերազմի, այսինքն իրենք հավանաբար դեռ վաղ շրջանում կանայք զենքով դուրս են եկել և կարողացել են մարտնչել և կարողացել են իրենց իսկ ընտանիքը, երկիրը կամ սերունդը պաշտպանել, ինչը իմ համար շատ բնական է հնչում, քանի հստակ մենք տեսնում ենք, որ կնոջ մեջ կա նաև հենց այդ ուժը, առավել ևս բոլոր այն կանանց, ովքեր կարծես թվում է, որ կյանքում կամ բիզնեսում կամ չգիտես այդպես երևացող չեն, կարծես իրենք չեն կարողացել ինչ-որ հստակ հայտարել իրենց անվան մասին, բայց դրա հետ մեկտեղ դու հասկանում ես, որ ամենաչնչին վտանգը սպառնող իրենց զավակներին, ընտանիքին, օջախին կամ հենց իրենց ցեղին, այսպես ասեմ, նրանց միանգամից ուժ է տալիս, և կարծես նրանք մոռանում են իրենց հես, կանացի, մեղմ վիճակը և անցնում են մարտնչելու, դա ես ակնհայտ նկատեցի այս վերջի շրջանում մեր կյանքի փոխվող փուլերի ընթացքում, և ունեմ մեծ համոզմունք, որ կինը իր մեջ շատ և շատ խորը թաքնված, չբացահայտված դեռևս մեծ հզոր ուժի գրողն է,
որ շրայլորեն կարողանում է այդ ուժը արտահայտել այն ժամանակ, երբ որ դրա կարիքն է լինում։ Ինչքան էլ որ մենք մեր վրա չվերցնենք ավելի շատ պատասխանատվություն եւ պարտականություններ, որ կարծում եմ մի քիչ ավելին է, քան պետք է կնոջը, այսպես ասեմ, այսինքն միշտ դերի գիտակցությունը կամ ճիշտ դերաբաժանումը պետք է կյանքում լինի, որպեսզի ամեն ինչ համահունչ լինի, վերջ-վերջո կինը պետք է իր վրա գրի այն գեղեցիկը, փափուկը, մտերմիկը, ջերմը, լուսավորը, սիրով լին, քանի ինքը աշխարհին սիրով տալիս է շարունակությունն, նաև պետք է ամեն ինչը սփրի աշխարհին, այսինքն դրական լիցքերը պիտի կարողանա ինքը հաղորդել, բայց դրա հետ մեկտեղ լինելով այսքան զբաղված, միևնույն ժամանակ մենք չենք մոռանում լինել գեղեցիկ, տերես, խնամված, բարի, ջերմ, մեր ներքինը դրանից չի փոխվում եւ կարծում եմ պատասխանատվությունը եւ պարտավորվածության այդ ճիշտ օղակը չի հաթարվում։ Իմ պատկերացման մեջ միշտ եղել է, որ կինը նվիրյալն է, տղամարդը պատասխանատուն, ընտանիքին, զավակներին, օջախին, երկրին, պետությանը, գործին, նվիրումին, անպայման գտնում է այդ օղակը, ինչին ինքը նվիրվի եւ լինի համապարփակ, իսկ տղամարդը իր վրա վերցնում է պաշտպանելու, պատասխանատու լինելու այս բոլոր գործառույթները, եւ այս ամենում շատ համահունչ է լինում կին տղամարդ բալանսը։ Վերջի ժամանակներում շատ բան փոխվել է, բայց շատ բան փոխվել է, կարծում եմ, թվացյալ, որտեվ ամեն դեպքում, եթե անգամ կանայք ավելի շատ իրավունքներ ստանալով կամ ավելի շատ գիտելիքներ ունենալով կամ ավելի շատ զբաղված լինելով հանդերձ, միևնույն ժամանակ չեն մոռանում եւ չեն անտեսում այն գեղեցիկ եւ համով ճաշատեսակները, այն հրաշք եւ հեքիաթային միջավայրը, որ էլի իրենց կողմից է ստեղծվում տանիքում, կինը լինելով ղեկավար կամ լինելով բիզնես ոլորտում ինչ-որ հաջողությունների հասած մի անձ, նա միևնույն ժամանակ ձգտում է սիրո, ընտանիքի, գեղեցկությանը, օջախի, ամեն դեպքում այդ կոշտ եւ կյանքում պայքարող գործառույթների ձատ անպայման կինը իր մեջ փնտրում է, քանի իր մեջ իսկ դրված է, որ ինքը պետք է լինի գենի շարունակություն, այնպես որ անկախ բոլոր տեսակի հաջողություններից կինը իրեն լիարժեք է զգում, երբ սիրված է։ Տարբեր կանայք, տարբեր ձգտումներ ունեն, բայց կարծում եմ միակը եւ ամփոփողը դա սերն է, ստանալու եւ տալու։ Դա զավակների մեջ երջանկություն եւ հաջողություն տեսնելն է։ Դա երկրում ամուր եւ ուժեղ դիրքերում կանգնած լինելն է, դա նախնիների մասին պատմելը եւ ապագայի մասին հոգալն է։ Կինը երեք էր, այսօր է եւ վաղն է։ Կինը, կարծում եմ, այն գերագույն սերն է, որ երբևէ չի կարող փոխել իր դերը եւ նշանակությունը։ Հայկինը առանձնահատուկ է։ Հիշում եմ, ես վերջերս մի ռուս կնոջ հետ բանավեճի ընթացքում պարզեցինք, թե որն է տարբերությունը հայ կնոջ եւ աշխարհի բոլոր կանանց միջև, ինչն է այդ տարբերությունը։ Հայկինը, կարծում եմ, շատ երկար դարեր շարունակ ունեցել է խնդիր իր գենի շարունակության, պահպանության, հզորացման
Եվ իր զավակներին տալու, այսինքն այդ միտքը, գաղափարը կամ այս լեզվով կասեի մեսիջը տալու, որ Բալիկ ջան, դու ծնվել ես հայ։ Այսինքն շատ հետաքրքիր է, միշտ մտածում ես, մարդը մարդ է, աշխարի բոլոր կետերի վրա մարդը մարդ է, կինը կին է, ծնողը ծնող է։ Որն է տարբերությունը, այո, կա այդ հոգատարությունը և կա այդ պատասխանատվությունը։ Պատասխանատվությունը ոչ միայն հանդեպ ընտանիքի կամ ինքդ քո կամ քո գեղեցկության կամ քո շրջապատի, քո ճիշտ վարվելակերպի, այլ քո իսկ գենի շարունակության։ Դա բավականին մեծ պատասխանատվություն է, կարծես, չգիտեմ, անապատում ինչ-որ մի ծաղիկ է ձեռքդ դրված և դու պատասխանատու ես այդ ծաղիկը այնուհետ սփրել աշխարհով մեկ և տարածել այդ ծաղկի տեսակը։ Ինչ-որ յուրահատուկ է մեր մայրությունը, շատ հաճախ վերջի շրջանում նկատում եմ, որ խանգարող երեխաներին ճիշտ զարգացման նաև, որտեվ մեր հոգատարությունը նաև պարտադրող հոգատարություն է, բայց դրա հետ մեկտեղ ես կարծում եմ, որ այնինչ մենք ստացել ենք, մենք պարտադիր պետք է փոխանցենք և այդ ամենակարևոր և պարտադիր սերմերից է լեզուն, գիտակցությունը և երկիր սիրելը։ Ուզում եմ մաղթեմ հայ կանանց, լինել հայեցի, լինեն զուսպ, խելացի, հմուտ, ուժեղ, հաղթական, բայց չմոռանան, որ հայ կնոջ տեսակը թակուհու կերպն է, բարի, սեր շրայլող, գեղեցիկ, խնամված և բնավ ոչ հայհոյանքներով կամ անվորակ մարդկային կերպը։ Դա հարիր չէ և դժբախտաբար այսօր հասարակության մեջ նման բաներ շատ ակնհայտ են դարձել, որ անընդհատ ուզում ես ասես, ոչ, խնդրում եմ, մնացեք կին, մնացեք հայեցի և եղեք ձեր բարձր դիրքերում և անպայման հիմք ծառայեք ձեր ընտանիքների։ Վստահ եմ, որ փողոցային կնոջ տեսակը դա արժանի չէ հային։